Ima mi enake mjeskenu, drsic poge mi spasu, oh gornik djo. Shatem karo tumkes, are vanes, irke noge pashtu. Natsnuma Iskmera zata aveli mezzatza Bazza kenu levi Chave la tzat Levon chikas hech Mish sovat zarav Ni haret Lutsku chop dar tzav Vercha pes Ach chike ima musna tzav Uchuni Arten moch mi nardu ca Bari galust meren tani Azizian me Can, can, ay, ay can, bıratam ner can Alo, aha Azizian Azatna, yesin tüm vatsem aşkatanki Çö? Ինչի համար? Ախր ես լավ կաշխատեմ, շատ եմ խնդրում։ Բայց ինչի համար գոնե մի քանի օր տվեք աշխատեմ։ Ես ուզում եմ աշխատեմ, հասկանում եք? Չանջատեք հեռախոսը։ Ալո, ալո։ Ես հիմա պետք է մի վատ ջարդը որ հանգստանամ։ Չէ, ես ափսոսա։ Չէ, ես էլ ափսոս։ Չէ, ես էլ ափսոս։ Բայց ջարդ եմ, որ հանգստանամ։ Այ հիմա հանգստացա։ Այսուր ինչ գեշ ես։ Ինչ։ Այն ճանկեղծ եմ ասում, այսում շատ զզվելի դեմք ունես։ Վատ ես ազատ, սուզ։ Մարդել իրա հարազատ քրոջը չկարողանա ասի, որ ինքը անդուրա։ Ձենը տազատ։ Բարի լույս ձեզ։ Բարի լույս։ Ազատ, ինչի ես դիմաց տերկու ապս է դրել։ Մեկը իմնա, են մեկն էլ գոքորինը։ Գոքորը ովա։ Իմ երևակա եկան ընկերնա։ Ազատ, էլի ծնդեցիր։ Մարի, մի ասը տենց բաներ, գոքորը ջղայնանում ա։ Գոքորը գլուխը պատինա տալիս։ Մարջան, ինչ ես գոքորին վիրավորում, ես մարդը մեր տուն հյուրա եկել։ Մարի, բայն տեղ մի դիր, ոչ մեկ իրայի չի շփվում, դրա համար իրան երևակայական ընկեր ա հորինել։ Ինչ ինքը, ինչ իրա հիմար ընկերը։ Գոգ ջան, ուշադրություն մի դարձրա, մեր քուրն ա, չի հասկանում ինչ ա խոսում։ Տեսար, գոքորին ջղայնացրեցիր, բրդեց քեզ։ Ինչ գոքոր, ոտս անհարմար դրեցի, դրա համար տենց եղավ։ Լավ, դու տենց մտածի։ Գոգ ջան, բայց էլ չան ես, էլի մեղ կա։ Հավեսը չունեմ, ազատ։ Ազատ ջան, գոքոր ջան, բարի ախորժակ ձեզ։ Մերսի։ Ինչ եղավ, ազատ։
Գոքորը անեկդոտ պատմեց, դու լրիվ բոց ես, Գոք։ Ոյ, քնած ենք մնացել։ Ես ինչ ձեն է։ Բուդիլնիկն անջատի։ Անջատեցի։ Ինչի ջարդեցիր։ Լավ երեցի։ Մնչի ինկնձի զարտնը ծրեց։ Ով, հավես չունեմ, ծնունդի սորով ներվերս քայքայ են։ Եսոր ծնունդը տեն հանար։ Հա։ Այ քեզի պոն, իմ ծնունդս էլ է։ Այ մամա ջան, ես էր պակաս։ Չեր կնա ուրիշոր ծնվեիր, պարդադիրեր ծնունդի սորը պճացնես։ Դու ուրիշոր ծնվեիր։ Ես հորս ծնունդի օրն եմ ծնվե։ Ինքն էլ այս օրը ծնվե, ես ինձ զուգադիպությունա։ Զուգադիպություն չկա։ Մերս հորս ծնունդի օրը գնացել է կեսարյանը երե, օրենձի նվիր է հորս։ Ֆանտաստիկ պատմությունա։ Քանի տարեկան եղար Սովամայի թագուի։ 40։ Ես էլ եմ 40 տարեկան։ 40։ Է հա, ինչս է պակասոր։ Քո մոտ ոչ մի բան պակաս չի, ընդհակառակը ամեն ինչ ավելա։ Ոս։ Ստեղ մինս դի չես տանում Գոքորը նստած է։ Հերիք ապուշ-ապուշ խոսած, նստում եմ։ Եթե նստես Գոքորի վրա ես նստելու։ Ոչինչ։ Լավ, եթե Վիլենը չի խանդի, նստի։ Արա մի արա, քուրս է, համել ամուսնացած է։ Գատես Ազատ։ Բարև մեր հայոց դուրակ։ Հայոց դուրակ դզեց։ Ձիլիշկի կակ բրադյագը։ Նորմալ էլի։ Տակ ձիրած։ Ես ինչ սիրուն խալաթը, որտեղից։ Ես ի Տյումենի գարիզոն տարգովի ցենտրից։ Ինչ արժեր։ Չեմ հիշում, բրատան, գողացել եմ։ Նա, ուզում եմ քեզ իմ ընկերոջ հետ ծանոթացնեմ։ Հաճույքով։ Գոքոր ջան, ծանոթացի, Ջիվաննա։ Բարևի ձեռը օդում մնաց։ Դու շիզոֆրենիկ ես։ Ուզում եմ բարևի ամոթա։ Լավ, բարևում եմ։ Քիթի ինչ ես սխմել, ձեռը բռնի։ Ա, քո ավեսը չունեմ, այ բեստլիջ։ Սիրտս կանգնեմ ժենշինը։ Ոյ, ես քո սիրտը ծոխով, դաշվաշիկեն եմ ուտեմ։ Դու լրիվ կիշկա ես։ Այսօր ծնունդս է, չես ուզեմ ադամնձի պաչես։ Լուրջ ես ասում, տնյուխատա։ Հա։ Բաշնորավոր, բրատ ջան, քանի տարեկան դարար։ 30։ Չեմ ասում, որ թիվ ես, ասում, սկոլկը ստուկնուլա։ 35։ Не обманывай. А, 38. Ты ертуви. Папа ярев 40. Дешноравор брат, с днём варенья. Парев Диванджан. Привет. Ду гидейр мурисор донары цунундна. Ха, гидей. Им цунунднала. Йок макарёк. Ду кани таре кан дарцар. 30. Ահ, պաստորեն դու էլ ես 40 տարեկան։ Ես բոքոնա ասել։ Ստորավոր մեր հայոց կին, մեր հայոց մայր, մեր հայոց մորքուր, մեր հայոց տատի։ Իդի մի հատ պաչեմ։ Իէ,
Ինչո՞ր ես Չիչոյին պատճեցիր, ինձի չես պատճե։ Երախոս ես ազանգում, մորացել եմ վերևը։ Էլ մի խապ է, դե հենց եմ ինձի պատճե։ Հենց ազանգը գալիսը չես լսում։ Պախի, պախի, մեկ է, սոր ինձի պտի պատճես։ Բարև ձեզ, Ազիզյան Գառնիկիս նամակում եք։ Շնորհակալություն, ցտեսություն։ Ծրարի վրա գրված է, որ կարթակ վերջացնեք, նոր գնամ։ Լավ։ Ռուզան ջան, ծնունդի շնորհավոր։ Ձերքս փող չկա, որ նվեր ուղարկեմ, դրա համար քեզ ուղարկում եմ համբյուր։ Թող առաքիչի իմ կողմից մի հատ պաչի քեզ։ Ու ասի շնորհավոր ծնունդդ կյանքս։ Շատ եմ խնդրում, չմերժես, ուզում եմ ծնունդդ մարդավարի շնորհավոր եմ։ Դե լավ, պաչի։ Ծնունդդ շնորհավոր, կյանքս։ Շնորհավոր! Քանի տարեկան դարար, ծյոց։ 40։ 40? Եկա ծեր կնիկ ես։ Ազատ! Մամ ջան, այսօր քորնա, սիրտդ ինչ ա ուզում, ցավը տանեմ։ Առանց քաշվել ասա։ Ուղղակի հաշվի առ, որ մոտներս փող չկա։ Մեկ էլ հաշվի առ, որ մեր ծնունդին նվեր չես առել։ Երեխիկ ջան, կարևոր չի, որ թանկարժեք նվեր տակ, կարևորը, որ լինի ձեր սրտից։ Սրտից? Արյուն ես ուզում, մամ։ Չէ, Ազատ, նկատի ունի, օրինակ քո ձեռքերով ինչ-որ բան անես իրա համար։ Ահա։ Ուզում ես քո համար իմ ձեռքերով հարթուկը ամբողջությամբ մցնեմ բերանս։ Չէ։ Մի ջղայնացի, իմ սուրբ մայր, հեսա մի բան կմտածենք։ Գոգ ջան, ի՞նչ էստեղ կանգնել, արի բարձրանանք վերև։ Մամայի նվերներ պատրաստելու ժողովը հայտարարում են բացված։ Ի՞նչ առաջարկներ կան։ Կներեք, որ ուշացա։ Դե ես մտածում եմ նենց բան լինի, որ սեփական ձեռքերով պատրաստենք։ Ապրես, Մարի։ Եթե սեփական ձեռքերով, ուրեմն ես էս կնվիրեմ։ Դիտի չավեսա, կարո՞ւմ մի հատ կպնեմ։ Մի հատ լրջացեք։ Ուրիշ առաջարկներ կան։ Դե քանի որ մաման 40 տարեկան է, եկեք գրենք 40 պատճառ, թե ինչ ենք մենք մեր մամային սիրում։ Ընկերուհիներիցս մեկը տենց է արել, իր մաման ուրախությունից հուզվել էր։ Շատ լավ բան ասում կնիկս։ Ով համաձայնա թող ձեռք բարձացնի։ Հեսա ցուխտու գրիչ վերցնեմ, սկսենք։ Առաջինը գրում եմ. Մամ ջան, դու շատ գեղեցիկ կազմվածք ունես։ Երկրորդը գրի, քո ժպիտը մեզ երջանկացնում է։ Երրորդը գրի, քո խուճուճ մազերը մեզ ուրախացնում է։ Բայց դրա ինչն է ուրախացնում, Ազատ։ Գոքորը միշտ մամայի մազերի վրա բոցեր է անում, երկուսով ուրախանում ենք։ Չէ՞, Գոք։ Գոք։ Գոք, ուր ես, Գոք։ Գոք։ Ահա, ես ես։ Ազատ, արի մի հատ քեզ ապտակեմ փոխանցի Գոքորին, էլի։ Էլի մտածեք։ Էլ մտքից բան չի գալիս։ Ոնց չի գալիս։ Լպետ կամ 37 հատ բան գրենք։ Օրինակ 4-ը գրի, մամ ջան, դու շատ գեղեցիկ ձեռքեր ունես։ Դե եթե տենց է, գրի շատ գեղեցիկ մատներ էլ ունես, ու սաղ մատները նշի, որ 10 կետն էլ լրանա։ Առաջարկում եմ ոտքերի մատերն էլ հատ-հատ գրենք, որ 20 կետ լրանա։ Է, նորմալ բան էլ առաջարկեք, որ ես աղջիկը գրի։ 5-րդն էլ գրում եմ, մամ ջան, դու մի շատ սիրով ես շփվում մեզ հետ։ Ճիշտ է, գրի։
Էս որ մի հիմարն է սրբիչը գցել անկողնուս վրա։ Չնջիր։ Մի բան ասեմ էլի, այսօր իմ մամայի ծնունդն էլ է, բա իրան ինչ ենք նվիրելու։ Էս նույն գրածը կսերոքս կանենք, կնվիրենք։ Բայց կլնի։ Հա, կլինի, մենակ առաջի կետը դու շատ գեղեցիկ կազմված ունես, կփոխենք, կգրենք դու շատ չաղ կազմված ունես։ Դուրնա, չես լսում։ Չէ, դու լսես կը։ Հա, դե կնա բաց։ Մի ժամա զանգ եմ տալիս, ուր ես այ աղջի։ Բայց իմ վրան չես մունատ գալի, դոնարը նստած է, թող գար բաց էր։ Դոնարի վրա մի գցի, անդաստիրակ բպրեչ։ Ենում աղբերն եկ է, ես կու ցավը տանիմ։ Բարև դոնար ջան։ Ծնունդդ շնորհավոր։ Աբրիս, երջանիկ, բախտավոր, էլի դառնաս հարուստ ու կարթին կնիկես։ Մամ, մոռացել ես, որ էլի մարդ կա, որ պետքա ծնունդը շնորհավորես։ Ոնց էի մոռացել։ Դոնար ջան հորը ծնունդը շնորհավոր, սուրբ մարդ է։ Մերսի, Լուսիկ ջան։ Քո հոր անունը սաղլերինականով մեկ թնդում էր։ Այսօրվա նման հիշում եմ, ոնց հերդ հարուրի տակ խմած ֆայտոնով շուռ եկավ ու մահացավ։ Լավ մարդ էր Չուգուն Աբոն։ Մամ, այսօր իմ ծնունդն էլ ա։ Դու ես ինձ ծնել, չես հիշում։ Ադելա, մեծ կնիկ եմ, չեմ հիշում, ինչ ես վրեզ մուննատ գալիս։ Չուգուն Աբոյի ծնունդը հիշում ես, քո հարազատ աղջկա ծնունդը չես հիշում։ Հա, լավ, մոռացել էի, շնորհավոր, պրծան քեզանից։ Եթե չուզենալով պետք է շնորհավորես, մի շնորհավորի պետք չի։ Տեսնում ես ես անշնորհակալին։ Ես իր ծնունդը հիշեմ, գամ շնորհավորեմ, ինքն էլ ասի թե մի շնորհավորի։ Մամ, դու ուրիշներին ավելի սիրալիր ես վերաբերվում, քան քո հարազատների։ Լավ բան չստացվեց։ Դո Լուսիկ ջան, ինչ ամեն մարդու սածը սրդիդ մոդի կընտունես։ Բրադամներ ջան։ Վայ դո, էդ իչ լկտի խուժան անեկդոտ պատմեցիր, ա։ Բայց նավն էր չէ։ Շատ, մանավան, որ կաշետ պոգեց։ Բարև մեր հայոց բեջմա։ Բարև, արա։ Այս կոչորը կոպից սիրտը պաչեմ։ Արի մեզ էտ նստի պալես։ Ինչ գամ նստեմ են, աղջկան ինչ եք նեղացրել։ Ինչ աղջիկ, այ մեյմուն։ Ռուզանին, երասենյակում նստած հայոց արցունքները հոնգուր-հոնգուր ծափում է հայոց պոլին։ Դե կյանքս ներվերներս կերավ, մենք է պշտինք։ Պաստորեն ղզիկի նման էլի նստել լացում է, հա։ Չեք ամաչում, հետ աղջիկա դնյուխանին չեք պճասնում։ Դու էր մնացել, որ ինձ ասեիր, ինչ անեմ, այ մխտար։ Ёлки палки лес густой. А ёшкин кот, а ёкарный бабай. Чуть имар имар заранцу мара. Бамочи, бахай майра, ира хай ахчикан кнегацны. Има турки майра на имура ханума. Бац кянки симаста чишт ксеки, дес Лусик чан. Կարող եմ մի ադամ ելնիս աղջկաց սիրտը շահես։ Ադե զզվացնիկ է։ Մնացինք մենակ, կարող է ծնունդի սառիտով մի ադամ ընձի պաչես։
Երեխո զանգում է էլի վերևը։ Տուլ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 
Այդ նեղացել ես։ Հա, ինչի այ աղջի։ Որ հետս կոպիտ ես խոսում։ Ո՞վ է քո հետ կոպիտ խոսում։ Դու այ հենց հիմա կոպիտ ես խոսում։ Դե մի ես սենց եմ, ինչ անեմ։ Հասկացա, որ տենց ես, բայց աշխատի գոնե հարազատների հետ մի քիչ նորմալ խոսաս։ Ծնունդիս օրն է փչացրեցիր։ Հա լավ կներես։ Սենց լավ, հա՞։ Մամ, դու նույնիսկ կներեսը նենց ես ասում, քիչ ամնում այդ կներեսից էլ նեղանամ։ Լավ, սպասի մի հատ հավաքվեմ, որ նորմալ ասեմ։ Կներես, Ռուզան ջան։ Տես, որ ուզում ես, կարում ես, արի մի հատ գրկեմ։ Ախր, մամ ջան, ես քեզ այնքան շատ եմ սիրում, դրա համար էլ նեղվում եմ, որ վիրավորում ես։ Մամ ջան, կգաս նվերդ պատրաստա։ Այդտեղ դուրս արի, չես տեսնում, բարիշում ենք։ Դեսա կգամ, Ազատ ջան։ 38, դու ինչ թոքում ես, որ մենք ունենանք բարեկեցիկ կյանք։ 39, մենք քեզ շատ ենք սիրում, որովհետև երբ որ մենք հիվանդանում ենք, դու մեզ խնամում ես։ Եվ վերջապես 40, դու հանուն մեզ պատրաստ ես տալ քո կյանքը։ Ես ինչ հուզիչ նվեր էր, մերսի երեխեք ջան։ Հեպե իմ նվերը սուրա։ Հեսա, նույն բանը կսերոքս ենք արել, ուղակի առաջին կետում գրված գեղեցիկ կազվածքը փոխել ենք, սարկել ենք չաղ կազմվածք։ Աբրիս պրինս ջան։ Շնորհավոր մամաներ ջան։ Այսի ուրիշ բան, ես ձեր ջիգյահը պաչեմ, սլյուզիցի կուդրիկոյ։ Այմա թուրկ ես ամեն ինչը տենում, ավ գլուխը պատովա տալիս։ Մարի, կեզ ուզում եմ իմ նոր ընկերոջը ծանոթացնեմ, անունը Գայանե է։ Արի, արի մի ամաչի, ամաչումա։ Սպանեցիր քո երևակայական ընկերներով, բա գոքորը ուրա։ Գնաց քերու մոտ Ռուսաստան։ Հայ մամա ջան, մեկից պրծակ հիմա էլ նոր գիժա եկել, այդ Գայանեին ասա հանկարծ իմ սենյակ չմտնի, թե չէ դեմքը կչանգրեմ։ Բայց Գայանեն… Էլ բան չեմ ուզում լսեմ, քո բոլոր ընկերները ապուշ են։ Ես երևի գնամ, հաջող Ազատ։ Մի մարդ ինչի վիրավորեցիր Գայանեին, Գայանե հետ արի։ Գայանե… Ah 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 ah